Այ Կարեն, սպես քիշես փոքր վախտերս։ Չէ, ես համարյա չեմ խաղ։ Այսինքն դու չես խաղցել, դու ես ինչ օրերով։ Բայց մենք սպես ոչ գնդակ ունեինք, ոչ էս պլաշատկա, էլի պակրիցայով պալով։ Այլը, սաղ պոտասում ենք տուֆլիներով, գիտեմ ով ինչ եղներ հակերս։ Ահա։ Ո՞ւմ կողմից ես։ Ահա։ Բայց հասկացա, մեկ գոլի վրա կխաղա։ Չէ, հա, մեկ վրատար ընդեղ է, մեկ էլ Ուրա չկա մյուս, մեկ գոլի վրա։ Դե վրատարը կանգնում։ Բա երկրորդ տուրա։ Մեկ գոլի վրա կխաղա։ Չէ, չէ, չէ։ Դե վրատարը։ Հա, եկա։ Հիշես են կոտե մախարազեն որ мяч в поле։ Նկարան։ Աուտ, բես հիշեմ որ այդ բառերը։ Իսկ դու հիշես որ բանը Արարատ նոր չեմպիոն դառավ, այդ օրը հիշես вообще։ Տելևիզոր նայելը։ 6 տարեկան էի։ Ես հիշեմ։ Հա, ես էլ հիշեմ, բաբաս Կիևից բալետ կեներ, օրոխպերս Արարատի բալետ կեներ, որ կլան քերս պես էր աստրոիդ եղել։ Չէ, Կիևի խաղը, որ 2-1 կերի Միշտոյանն որ 2 գոլ զարգեց։ 2-1 թե 3։ 2-1։ Հա, էլի то, в общем, Կիևի հետ խաղը։ Է дополнительный время-ի Չէ, դիք չէ, չէ, հիշեմ որ հերս բալետ կեներ բանին, Կիևին, Ես այդ օրը պես հիշեմ, որ այն սև ու սպիտակ տելևիզորներ, պապս կրեսլոյին ես նստած, հերս էս կրոսլին, ես եմ մեջները թռդռայի կդեպերես չէ։ Հագը կրպե Միշտոյան, Միշտոյան։ Է կոլմ չզարգին նկարեի։ Լավ, 3 րոպեն դե մեջ նկարեմ, զարգին, զարգին, չէ ուրեմն չէ։ Ասիկ է։ Է, փաստորեն։ Աուտ։